Բարի երեկո, եթերում Մուամբեի գլխավոր թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Պետական անվտանգության ծառայությունը տարածում է տեղեկություն բռնի իշխանափոխության փորձի մասին։ Գործակալության տվյալներով Վրաստանի տարածքում եւ նրա սահմաններից դուրս գործող խմբավորումներ ծրագրում են այս ընթացիկ տարվա հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին ապակայունացում եւ քաղաքացիական անկարգություններ կազմակերպել Վրաստանում, որի վերջնական նպատակը բռնության միջոցով իշխանափոխությունն է։ Այսօր իրավական հարցերի հանձնաժողովի նիստում երրորդ ընթերցման կքննարկվի այսպես կոչված ապաօլիգարխացման նախագիծը։ Միաժամանակ խորհրդարանը սպասում է ապաօլիգարխացման վերաբերյալ կառավարության հաստատած ծրագիրը, որը խորհրդարանը կներկայացնի առաջիկա օրերին։ Վենետիկի հանձնաժողովի եւ Եվրամիության առաջարկությունների հիման վրա Իրակլի Ղարիբաշվիլիի ղեկավարությամբ Վրաստանի Եվրամիության ինտեգրման հանձնաժողովի 68-րդ նիստում ընդունվել է ապաօլիգարխացման գործողությունների ծրագիր։ Սահմանադրական դատարանը հրապարակում է նախագահի իմպիչմենտի սահմանադրական ներկայացման վերաբերյալ տեղեկատվություն։ Գործը փոխանցվել է սահմանադրական դատարանի պլենումին։ Ստորագրման ամսաթվի մասին տեղեկատվությունը կհրապարակվի ավելի ուշ։ Քաղաքական գնահատականներ են հնչում խորհրդարանական մեծամասնության նախաձեռնած իմպիչմենտի ընթացակարգի վերաբերյալ։ Հանրային հեռարձակողի եւ Վրաստանի խորհրդարանի միջև փոխադարձ համագործակցության հուշագիր ձևակերպեց։ Համագործակցությունը վերաբերվում է օրենսդիր մարմնի կողմից խորհրդարանական ալիքի իրականացմանը։ Ըստ կանոնակարգի նախատեսված է խորհրդարանական միջոցառումների հեռարձակում։ Խորհրդարանը ինքն է պատասխանատու լուսաբանման բովանդակության, ժամանակի եւ տևողության համար, իսկ հանրային հեռարձակողը կապահովի ուղիղ հեռարձակումը։ Վրաստանի արտգործնախարարն հանդիպել է Գերմանիայի արտաքին գործերի դաշնային նախարար Աննալենա Բերբեքին, անդրադարձել են Վրաստանի Եվրամիությանն ընդհամակցելու գործընթացին։ Իլիա Դարչիաշվիլին Աննալենա Բերբեքին տեղեկացրել է Վրաստանի կողմից Եվրահանձնաժողովի հանձնարարականների ընթացքի մասին եւ հույս հայտնել, որ Վրաստանի առաջընթացն ու բարեփոխումները պատշաճ կերպով կճանաչվեն, ինչը կարտահայտվի Թեկնածուի կարգավիճակ տրամադրելու որոշման վրա։ Օրակարգային հարցերի ցուցակում եղել է նաեւ երկրների միջև սերտ համագործակցությունը։ Խորհրդարանի Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահը Մադրիդում հանդիպումներ է անցկացնում Մակա Բոճորիշվիլին, մասնակցում է Եվրամիության անդամ երկրների խորհրդարանի Եվրոինտեգրման հանձնաժողովների նիստին։ Արտադրիր Վրաստանում ծրագրի աջակցությամբ դատապարտյալների ստեղծագործությունները առաջին անգամ կցուցադրվեն Միլանի միջազգային ցուցահանդեսում, որը ամենամեծ իրադարձությունն է։ Մասնակցում է շուրջ 1500 ընկերությունների աշխարհի 130 երկրներից, մասնակցում է շուրջ 45000 միջազգային հաջախորդներ, վրացի դատապարտյալներին հնարավորություն է տրվում ցուցադրել իրենց ձեռքի աշխատանքները Միլանի միջազգային ցուցահանդեսում։ Վրաստանի ծանրամարտի հավաքականը վերադարձավ Թբիլիսի։ Օդանավակայանում վրացի մարզիկներին դիմավորել են երկրբակուներն ու ընտանիքի անդամները։ Սաուդյան Արաբիայում կայացած աշխարհի առաջնությունում Վրաստանի ծանրամարտի հավաքականը կարողացավ նվաճել 1 ոսկե եւ 1 բրոնզե մեդալ։ Կախեթիում ուժգին կարկուտ է տեղացել, հիմնականում տուժել են Ղվարելիի մունիցիպալիտետի գյուղերը։ Ոչնչացվել են գյուղատնտեսության նշանակության ցանքատարածությունների մի մասը, ինչպես նաև միամյա և բազմամյա մշակաբույսեր, այդ թվում խաղողի այգիներ։ Բաժանորդների մի մասին էլեկտրականություն չի հաղորդվում։ Ղվարելիի քաղաքապետարանում արդեն ստեղծվել է հանձնաժողով, որը կուսումնասիրի վնասը։ Այժմ եղանակի տեսությունից։ Վրաստանում սպասվում է տեղումներով եղանակ։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կլինի 29 աստիճան, իսկ արևելյան Վրաստանում 26 աստիճան տաքություն։ Վաղվանից մինչև շաբաթվա վերջ հանրապետության ողջ տարածքում ջերմաստիճանը կբարելավվի։ Այսօրվա համար այսքաններ, կվերադառնանք վաղը, ցտեսություն։